Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի հաշվի հանձնախումբը, նախագահությամբ Նարեկ Բաբայանի, քարտուղարությամբ Քրիստինե Պողոսյանի, անդամներ Խանդանյանի, Մինասյանի, Աղազարյանի, Մանավազյանի, Սիմոնյանի և Խամոյանի արձանագրեց. Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Հակոբ Արշակյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 71-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշնույթ հանձնախումբը պարզեց, քվեատուփում առկա էր 71 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվել է 0։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հակոբ Արշակյան՝ կողմ 71, դեմ 0։ Շնորհակալություն։ Այսպիսով ազգային ժողովի նախագահի տեղակալը ընտրվել Հակոբ Արշակյանը։ Պարոն Արշակյան, խնդրեմ համեցեք, զբաղեցրեք ձեր տեղը։ Բարո Արշակյան, եթե ասելիք ունեք։ Շնորհակալություն եմ հայտնում վստահության համար։